Լրություն, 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 պարոն Հակոբյան, իրոք, եթե տենց բան եք ասում, եւ բոլոր գործընկերներին, էլի, տենց անհասց է, դուք ասեցիք, ես էլ ասում եմ, դուք եք արել դա։ Երբ որ բան եք ասում, բարի եղեք, առավել եւս եթե այդ ասածը դահլիճում կարող է պրովոկացիա ընկալվել, անուն տվեք, անուն տվեք։ Լրություն, լրություն։ Սունեցիներին էիք բաժանում, Ղարաբաղցիներին էիք բաժանում, մենք գնացել մեռե ու կռիվ ենք արել, թե քաղաքական դաշտում, թե պատերազմում։ Լրություն, պարոն Մինասյան, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, մի խանգարեք նիստը վարողին, ասում եմ մի խանգարեք նիստը վարողին։ Լրություն դալիճում, դա դիմեք էթիկայի հանձնաժողով կստեղծեք, իմ հետ կապված, իմ հետ վարման կապ հետ կապված միակ իրավունքը, որը որ դուք ունեք ձեր իսկ կողմից ընդունված օրենքով, էթիկայի հանձնաժողովնա, բարի եղեք, ստեղծեք հանձնաժողով, շարունակեք պարոն Հակոբյան, լրություն դալիճում։ Սպիտակների սևերի ձեր թիմակիցը չգիսեց առաջ անգամ, իսկ նախկինները ով ասեց առաջ անգամ, որ մենք նախկին եք, դուք ներկա, չնայած դուք արդեն նախ, դուք էլ եք նախկին արդեն։ Լավ, մյուս հանգամանքին անդրադառնամ, նույն ձեր ծրագրում, նույն նախաբանում գրված է, որ բացի դատախազությունից, ոստիկանությունից, քնչական մարմիններից, իշխանության ճյուղ հանդիսանող անկախ դատական համակարգը, ուստեղ առանցքային խոսք է գրված, պիտի ամեն ինչ անի, որպեսզի կառավարության կողմից կյանքի կոչված նախագծերը, օրենքի նախագծերը կոչվեն կյանքի։ Այսինքն ժողովուրդ լուրջ է ասում, որ դատական համակարգը պետք է հիմա պիտի դա անի, ինչը որ ձեզ այո մասամբ այսօր հաջողվել է, դա պետք է փաստենք։ Այսօր իրավապահ մարմինները, որ իրականացնում են քրեական հետապնդում, ինչպես նաև իրանց վրա վերահսկողություն իրականացնող կառույցները, դարել են համակատարներ և մասամբ դարել այո դատարանը։ Արուշ Արուշանյան, Մխիթար Զաքարյան, Արտուր Սարգսյան, Մանվել Փարամազյան, Արամ Գասպարյան, այո, համբերեք, ես բոլորին հիշում եմ, ի տարբերություն ձեզ, և ձեզ հիշացնելու եմ այդ անունները, դու ձեզ խոսք եմ տալիս, դուք երկար եք հիշելու այս անունները, որտև իրանք քաղ բանտարկյալներ են։ Լրություն, լրություն, ասում եմ, բան շպշի շպրտեմ պարոն Օհանյանի պես, լրություն դալիճում, կտամ, կարողա գասին տեղը վարես, ես քո տեղը լռեմ։ Ես ամենին ներողություն, Ժորժ ջան, գործընկերներ ջան, մի րոպե։ Այս ամենին, եթե գումարում ենք ձեր ներկայացված կառավարության ծրագրի վերջի փոփոխությունները, այն են ՊՊՑ-ի անցնելը վարչապետի անմիջական հսկողության տակ, ինչով ես ենթադրում եմ երեկվա ղեկավարի պայլաձևներ բացատրվում, ինչ որ հաջողանալու պահերեր ուզում ցուցաբերեր, և ստեղծված նոր հակակոռուպցիոն կոմիտեի, սա հաստատուն քայլերով տանում է մեզ դեպի բռնապետություն իր բոլոր ատրիբուտներով։ Բայց դուք հաշվի չեք առնում, որ երկար չեք կարողանալու պոպուլիզմով, հաճելի բարերով, կենացներով և լոզունգներով ստեղծեք ծրագիր, կազմեք, որը կուրսային աշխատանքի տպավորություն ատողում, և դրան կերցնեք նորից ժողովրդին, ամեն ինչ չափ ու սահման կա։ Արան, դու ես այդ տվա։ Լրություն, նստեք տեղներդ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պապոյան, այստեղ իմ կենսագրությունը մանրամասն ներկայացման համար։ Մանդատի ստանալու դեպքում հաշվի քնիչի պալատի անդամի լիազորություններով պայմանավորված իմ առաքելությունը տեսնում եմ հետևյալում։ Ունենալով այն համոզմունքը, որ յուրաքանչյուր երկիր պետք է ունենա աուդիտի բարձրագույն ինստիտուտ, որի անկախությունը երաշխավորված է օրենքով, կարևորում եմ հաշվի քնիչ պալատի դերը հանրային միջոցների պատշաճ և արդյունավետ օգտագործման, վարչական գործառույթների ճիշտ իրականացման և հասարակություն պետական մարմին տեղեկատվության տրամադրման գործում։ Համաձայն Մեխիկոյի հռչակագրի, հաշվի քնիչ պալատի հիմնական հենասյուններն են օրենքի գերակայությունը, ժողովրդավարությունը։ Կարևելով և արժեքավորելով հաշվի քնիչ պալատի անցած ճանապարհը, գտնում եմ, որ կառույցի հետագա զարգացման գործում անհրաժեշտ է իրականացնել հետևյալ քայլերը, որոնք կբավարարեն հաշվի քնիչ պալատի անկախությունը, արդյունավետությունը և վստահությունը։
Հաշվի քնիչ պալատը օբյեկտիվ եւ արդյունավետ կերպով կարող է իրականացնել իր արժե դրված խնդիրները, եթե անկախ է աուդիտի ենթարկող կառույցից եւ պաշտպանված արտաքին ազդեցություններից։ Բոլորս էլ հասկանում ենք, որ պետական մարմինները չեն կարող բացարձակապես անկախ լինել, քանի որ հանդիսանում է պետության մի մասը, սակայն հաշվի քնիչ պալատը պետք է գործի հնարավորինս անկախ ֆունկցիոնալ եւ կազմակերպական հարցերում։ Հաշվի քնիչ պալատը պետք է լինի անկախ, որպեսզի աուդիտի հաշվետվություն լինի անաչառ։ Հաշվի քնիչ պալատի անկախության վայելման ուղղությամբ դեռևս կան անելիքներ, թվարկեմ դրանցից մի քանիսը։ Առաջինը՝ անբավարար ֆինանսական անկախություն։ Այս պահին հաշվի քնիչ պալատի ֆինանսական անկախությունը յոգին երաշխավորված չէ։ Հաշվի քնիչ պալատը պարտավոր է իր տարեկան բյուջեի հայտը ներկայացնել կառավարության հաստատման, ընդ որում կառավարությունը կարող է այն փոփոխել, չնայած պետք է ներկայացնի դրա հիմնավորում։ Ես ելնելով այս խնդրից առաջարկում եմ, որ առաջիկա օրենքներում կատարվի փոփոխություն և օրենքով ամրագրվի, որ հաշվի քնիչ պալատին հատկացվող գումարը կազմի համախմբված բյուջեից որոշակի տոկոս, և դրա բաշխումը հաշվի քնիչ պալատը ինքը որոշի, թե ինչ ձևով իրականացնել դրա բաշխումը։ Նաև կարծում եմ, պետք է հաշվի քնիչ պալատ ունենա որոշակի պահոստային ֆոնդ, որը կուղի իր առջև դրված խնդիրների զարգացմանը, ինչպես նաև չնախատեսած ծախսերի ֆինանսավորման համար։ Հաշվի քնիչ պալատի աշխատողների ընդունելու, կառավարելու, բարձրացնելու գործընթացը դուրս է հաշվի քնիչ պալատի վերահսկողությունից։ Խնդրահարություն է նաև այն, որ հաշվի քնիչ պալատի քաղաքացիական պաշտոնների մրցույթները կազմակերպում է քաղաքացիական ծառայության գրասենյակը, որի ղեկավարը համաձայն գործող օրենսդրությամբ նշանակում է Հայաստանի Հանրապետության վարչապետը, իսկ գրասենյակը քաղաքացիական ծառայության մասին օրենքի համապատասխան հաշվետու է վարչապետին։ Հաշվի քնիչ պալատի նախագահը եւ անդամները անձեռնմխելի չեն։ Հաշվի քնիչ պալատի սահմանադրական դատարան դիմելու իրավասություն ունեցող մարմինների ցանկում ընդգրկված չէ սահմանության 169 հոդվածի համաձայն։ Միշտեր Լիմայի հրճագագրով սահմանվում է, որ գերագույն դատարանի կողմից պետք է երաշխավորվի ֆինանսական վերահսկողության բարձրագույն մարմինի պաշտպանությունը ցանկացած միջամտությունից, որը կարող է խոչընդոտել տվյալ մարմինի վերահսկողական գործառույթների իրականացմանը։ Առավել երկարաժամկետ հատվածում առաջարկում եմ առաջիկա սահմանադրության մեջ կատարվել փոփոխության ժամանակ հաշվի առնել նաև այս խնդիրը և նաև ավել անձեռնմխելի անձանց շարքում ավելացնել նաև հաշվի քնիչ պալատի անդամների անձեռնմխելիությունը, որը բխում է նաև ISAI սկզբունքներից։ Համաձայն ISAI-ի, հարսագույն հաշվի քնիչ մարմնի ղեկավարները պետք է անձեռնմխելի լինեն հետապնդումից այն գործողությունների համար, որը կբխի իրենց պարտականությունների բնականոն իրականացումից։ Տեղեկատվության հասանելիության ոչ հստակ արգրված լինելը։ Հաշվի քնիչ պալատի մասին օրենքով սահմանվում է, որ հաշվի քնիչ պալատը պետք է առցանց հասանելիություն ունենա էլեկտրոնային շտեմարանին, իսկ օրենքով գաղտնի համարվող տեղեկատվություններին հաշվի քնողը կարող է ծանոթանալ օրենքով սահմանված դեպքում և կարգով։ Գործնականում տեղեկատվության հասանելիության երբեմն մերժվում է։